Ներկայացրած նախագիծը մի քանի բառով, եթե կարճ եւ կոնկրետ ներկայացրեք, ինչին էր վերաբերվում եւ արդյոք ձեզ համար ընդունելի էին 3 դեմ քվեարկողները։ Այսօրվա քննարկող նախագիծը վերաբերվում են անցած տարվա մայիսի 21-ին, վերաբերվում է անցած տարվա մայիսի 21-ին կայացրած որոշման մեջ փոփոխություններ կայացնելուն, համաձայն որի մենք փորձել ենք պետություն և ձեռնարկատեր ներդրումային ֆոնդում ստեղծել այնպիսի պայմաններ, որպիսի այդ ֆոնդը կարողանա իր մեջ։ Դուք նշեցիք, որ եթե ռիսկի չեն դիմում, այն պետք է գործ չանեն և կոչ արեցիք ռիսկի դիմել։ Դուք կարծում եք կառավարության խնդիր ունի ռիսկի դիմելու, ինչ որ պահպանողական է ավելի, ի՞նչ խնդիր եք տեսնում, որ նման կոչ հանդեսի կան։ Դեռևս նախ անցած տարվա դեկտեմբերի 12-ին, եթե հիշում եք, վարչապետը մի կառավարության նիստի ժամանակ ասաց, որ պետական ամբողջ կառավարման համակարգը հակադրված է փոփոխություններին, և ես դա զգում եմ, բայց այդտեղ պատճառը այն չի, որ ասենք մարդիկ չեն ուզում փոխվել կամ եւ այլն, ուղղակի ամեն քայլափոխի մարդկանց ասում են, եթե դու սա անես, կլինի այսպիսի ռիսկ, եթե դու այն անես, կլինի այնպիսի ռիսկ, որը ուղղակի կաշկանդում է բոլորին և չի թողնում աշխատել, հա։ Այսինքն դա ո՞ր ուղղակից է գալի, վարչապետից, կառավարության տարբեր անդամներից, խնդիրը որտեղից է սկսվում։ Ինձ թվում է դա ուղղակի կարելի ասել օդի մեջ կախված, այսինքն ամենտեղ, ասենք դա ուղղակի աշխատանքի մշակույթ է, որը պետք է փոխել։ Որը այս կառավարությունն է, կառավարության խնդիրն է ձեզ։ Տեսեք ոնց է, ձեր անունը ինչպես է։ Լիաննա։ Հա, Լիաննա ջան, նախորդ կառավարության մեջ, նախորդ կառավարությունների մեջ կար հստակ հակակշիռ մոտիվացիա, դա կոռուպցիան էր, հա, այսինքն դու գիտեր, որ այս կողմից ռիսկ կա, այս կողմից կոռուպցիան կոպիտ ասած պարգևն էր, հա, այդ ռիսկի գնալու պարգևը կոռուպցիան էր։ Հիմա քանի որ կոռուպցիա չկա, մարդիկ չունեն առանձնապես մոտիվացիա ռիսկի գնալու, հա, և հետևաբար իրանք ընտրում են ավելի պահպանողական աշխատել, դա ոճը, որը պետքա փոխվի, բացատրելով, հասկացնելով, ոչ, դա ձեր նշանակվելու առաջին օրերին խոսեցիք ադրբեջանական, ադրբեջանի հետ առևտրի մասին, ինչ բավականին մեծ աղմուկ բարձրացրեց, այդ ուղղությամբ ինչ-որ աշխատանքներ են տարվում, մի քիչ ավելի հստակեցրեք, դա ինչ էր։ Ես արդեն բազմիցս ասել եմ, որ դա մանիպուլյացիա, ևս մի անգամ չեմ ուզում ծախսել մարդկան ժամանակը, ևս մի անգամ բացատրելու, թե դա ինչի է մանիպուլյացիա։ Խնդրում եմ այդ հարցը էլ մի տվեք։ Ճանապարհները բացվեն, ինչպես եք պատկերացնում։ Ես եթեներով հարցերին, այսպես ասած, մարդիական է ձեր կարծիքով այդ հարցը առաջ է մղվել, բայց դուք ունեք օրինակ հայ գործարարների, ասենք հարցումներ, ինչ որ տոկոսայնություն, մենք միշտ հիմա գիտենք, որ Գուրգեն Արսենյանն է միայն գործարարներից, որ կողմը արտահայտվել, ու այն տպավորությունն է, որ այդ ճանապարհները բացվում են միայն Գուրգեն Արսենյանի համար, կներեք, էլի։ Հայ գործարարների հետ հանդիպում, կոնտակտ ունեք, քանի հայ գործարարը կողմ, որ ճանապարհները բացվեն։ Իսկ ձեր անունը ինչպես է։ Դանիել Նարա։ Նարա ջան, ես հայ գործարարների հետ ունեմ ամենօրյա և ամեն ժամյա նույնիսկ, կարելի ասել, վերջի անգամ հանդիպում եմ 3-ը կազմակերպել, այսօր ուղղակի չեմ հասցրել, բազմաթիվ, չեմ ուզում հիմա ասենք անուններ տամ եւ այլն եւ այլն, իմ շփումներ այդ մասին տեղյակ չեմ պահել, ես ոչ չեմ պատրաստվում հիմա ամեն քայլը լուսաբանել, իմ համար արդյունքները ոչ թե լուսաբանել, գործարարները կողմ էին, այս հարցը ես չեմ քննարկել, եթե անկեղծ ասեմ, այս հարցը չեմ քննարկել, ես քննարկում եմ իրանց այսօրվա խնդիրները, գիտեմ որ բազմաթիվ գործարարներ, օրինակ, կրում են, ասենք, ահռելի ծախսեր, երբ որ իրանք ապրանքը արտահանում են Ղազախստան օրինակ, ասենք, դա կրկնակի ավելի թանկ է, քան իրականում պետքա լիներ, ուղղակի ճանապարհների զարտուղիության պատճառով այդպես է ստացվում։ Արտահանելու ապրանքը։ Բայց լավելի, դուք ոչ մանից տեղյակ չեք ու հարցեր եք տալիս, խնդրում եմ, ասենք, ների հետ կոնտակտ, հանդիպում առաջիկան երբ է նախատեսվում, հունվարի վերջին հանձնաժողովը ստեղծվելու է, ամեն օր գործարարների հետ բազմաթիվ հանդիպումներ ունեմ ես։
հիմնականում որ ոլորտներն են ավելի մեծ անկում գրանցել 2020-ին։ Ներմուծում, արտահանում, սպառում։ Ինչ տոկոս։ Մոտավորապես 20% այդ 3 ոլորտներում կա անկում։ Ինչքանով սահմանվի տնտեսական անկումը նախորդ տարվա համեմատ 80% տնտեսական անկում կլինի իմ կարծիքով։ Ինչի մենք ունենք երկար ցուցակ քայլերի եւ այսօրվա այս որոշումը այդ քայլերից մեկն է եւ կային նաեւ այսօր այլ որոշումներ չզեկուցվող հարցերի մեջ որոնք նույնպես ուղղված էին մեր տնտեսական պոտենցիալը պաշտպանելու եւ մեր տնտեսվարողների համար ավելի լավ աշխատանքային պայմաններ ստեղծելու համար։ Ակնկալիք կա, ինչ է նախատեսվում։ 3-2-ը կարծես պետ բյուջեյով նախագծով 21 թվականի տնտեսական։ Ես էլի գնում եմ իմ կարծիքը եւ իմ լավատեսությունը տնտեսության նկատմամբ չի փոխվել։ 10 հա 3-ի տնտեսական աճը իմ թիրախն է։